մոլորակում, բայց այնքան եմ կապվել այս մոլորակին, այստեղ ձգողական մեծ ուժ կա թաքնված, եւ մենք բոլորս այստեղ շատ բան ենք սովորում, օրինակ հռետորական արվեստ, բանավոր խոսքի զարգացում, խոսքի կուլտուրա եւ այն ամենը, ինչ կապված է գեղեցիկ խոսքի եւ բեմի հետ։ Մանուկների մոլորակի ղեկավար տիկին Նանուշն ասում է, որ յուրաքանչյուր հայ մանուկ պետք է մոտ լինի իր արմատներին եւ չմոռանա իր ծագումը։ Դրա համար մենք